Տիր Մեդիան ներկայացնում է։ Ճիշտը մաքուր սիրունիկ շորերով պտտվում էր, կյանքից հոգնած թշվառ հրեշտակների համար։ Սուտը խարդախ նրան հյուրեր կանչելու ասում էր. Ուշ է, մնա ինձ մոտ, դրսում խավար է համակ։ Ճիշտը լսեց, չգիտեր, որ տան տերն անառակ է, ու գիշերեց ստի մոտ քնի մեջ ժպտալով։ Սուտը արթուն իր վրա քաշեց փափուկ վերմակը, ոտքից գլուխ իր հյուրին վավաշոտ չափելով։ Ձեռքը գցեց ու վերցրեց սիրունիկ շրջազգեստը, ու ժամացույցն անձնագիր ու դրամ գողացավ։ Երբ ճիշտը քնած է, խաբելը նրան ինչքան հեշտ է։ Սուտը թքեց, հայհոյեց և արագ հեռացավ։ Առավոտյան, երբ զարթնեց, ճիշտը շատ զարմացել էր, երբ նկատեց, թե ինչ-որ միամիտ խելագար ցեխ էր կրել հատուկ և իր վրա շպրտել էր, ճիշտը մաքուր ու անբիծ կեղտոտելու համար։ Երբ քարկոտում են, ճիշտը ժպտում էր միայն նա։ Սուտ է, դա սուտն է, հենց նա է շորերս տարել։ Երկու հրեշտակ սկսեցին կատարել հրամանը, բերման են ենթարկել ու խախտումը այդ արձանագրել։ Ճիշտը մաքուր բացատրում էր, լալիս ու երդվում էր, հետո թափառում միայնակ անառողջ ու թշվառ։ Սուտը խլել էր նրա սպիտակ ձին ու շրջում էր նրա աչքի դեմ ինքն իրենից գոհ ու հպարտ։ Եվ այս կյանքում դեռ երբեմն ոմանք գտնվում են, որ ճառերով կեղծ խաբվում են ու բոցավառվում։ Ճիշտը իբրև թե մի օր անպայման հաղթելու է, եթե վարվի ճիշտ այնպես, ինչպես սուտն է վարվում։ Ու երբ լցնում ես փոփանքի 50-50 գրամը, հաճախ չգիտես էլ որտեղ կարթնանաս այս կյանքում։ Կարող են վերջին քո շապիկը հանել, բարեկամս, մեկ էլ տեսար քո տաբատը, այն սուտն է հագնում։ Մեկ էլ տեսար ժամացույցը, քո սուտն է լարում։ Մեկ էլ տեսար քո նժույգը, հենց սուտն է վարում։ Շնորհակալություն։